Բարև ձեզ, Factor TV-ի հյուրը ազգային ժողովի պատիվունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրամյանն է, բարև ձեզ, պարոն Աբրամյան, մինչ 44-օրյա պատերազմի մեկնարկի 4 տարեցին անդրադառնալ, այսօրյական մի քանի հարց Նյու Յորքում տեղյակ եք հանդիպեցին Արադ Միրզոյանը եւ Բայրամովը Բլինքենի նախաձեռնությամբ եւ հաղորդագրությունը այն մասին էր, որ կողմերը համաձայնել են լրացուցիչ ջանքեր գործադրել Խաղաղության համաձայնագրի ամենասեղմ ժամկետում կնքման ուղղությամբ, իսկ Բլինքեն առանձին հայտարարությամբ կոչ է արել երկու երկրներին ջանքերը շարունակել հնարավորինս շուտ համաձայնագիր վերջնականացնելու ուղղությամբ, դրական է արտահայտվել այդ սցենարի նկատմամբ, այ ինչ փուլում է ձեր կարծիքով Հայաստան-Ադրբեջան բանակցությունը եւ արդյոք սա արդյունավետ հանդիպում է ըստ ձեզ։ Ես կարծում եմ, որ կողմերը այստեղ առաջնահերթի նպատակ են ունեցել ընդգծելու Միացյալ Նահանգների դերը որպես ձևաչափի տրամադրող կողմ եւ իհարկե այս պահին կարելի ասել հիմնական միջնորդ պետության Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման տեսանկյունից։ Ինչ վերաբերում է կոնկրետ բովանդակային մասին, թե որտեղ են հասել կողմերը բանակցային առումով, կարծում եմ դա ավելի շատ արտահայտված է երկու երկրների նախագահների վերջին շրջանում արվող հայտարարություններում։ Իսկ այստեղ կա մի հատ մեծ հակասություն։ Հայաստանի իշխանությունը, ով հայտարարել է, որ 80%-ի չափով համաձայնեցված է ընդհանուր դրույթները խաղաղության պայմանագրում, առաջարկել է, որպեսզի եղածը ստորագրվի, որովհետև կարծես թե հասել են մի փուլի, որտեղ մնացած 20% հարցերի հետ կապված իրավիճակը բավականին մոտ է փակուղում։ Իսկ Ադրբեջանի տեսակետը այն է, որ միչև չի համաձայնվում բոլոր կետերը, ապա այդ պայմանագիրը ստորագրման ենթակա չէ։ Վերջին ժամանակներից նաև հայտնի դարձավ, որ ռեգիոնալ ապահովշրջափակման թեման կողմերի համաձայնությամբ դուրս է բերվել ընդհանուր փաստաթղթից, զուգահեռ քննարկումների դաշտ, ինչի հետ կապված եւս Ադրբեջանը առանձնապես լավատեսական հայտարարություններ չեր հնչեցրել։ Այսինքն, այն ինչ որ արձանագրվել է ձեր ասած հայտարարության մեջ, ավելի շատ թրջակագրային բնույթ ուներ, բայց հիմնական խնդիրները թաքնված են իմ նշած ձևակերպումները, որոնք հնչել են երկու երկրների ղեկավարների կողմից։ Շատ լավ, առաջին, այսպես հայկական կողմը ավելի առաջ է գնացել, ասում է 16 կետերով խաղացան պայմանագիր ստորագրենք, բայց Ադրբեջանը, ինչպես հիշատակեցիք, հետևողականորեն մերժում է այս սցենարը, ասելով ոչ, փոխեք ձեր սահմանադրությունը, նոր Փաշինյանն էլ Մակեամբյոնից երեկ խոսում էր այս թեմայով, ասելով այդ Ադրբեջանի սահմանադրությունը ունի տարածքային պահանջներ մեր նկատմամբ, բայց մենք չենք ասում փոխի սահմանադրություն, նոր կնքենք պայմանագիր, այլ ասում ենք կարգավորում ենք պայմանագրով, որ ներքին օրենսդրություն չի կարող մեկնաբանվել խուսափելու հա պայմանագրի անգրի ստորագրումից։ Ձեր կարծիքով ինչու է Ադրբեջանը, պարոն Աբրամյան, այդ պահանջը դնում, սա նպատակային ձախողման է, թե տեսականորեն դա կարող է վերջին պահանջը լինել, եթե Հայաստանի իշխանությունը կատարի։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանի իշխանությունները լավագույնս հասկանում են, թե որն է Հայաստանի իշխանության շտաբողականությունը։ Դա ես կարծում եմ առավելապես ունի նախընտրական բնույթ, ընդրուսները մոտավորապես հերթական դրություն, 1 տարի 8-9 ամիս ժամանակ է մնացել եւ գործող իշխանության համար վերարտադրվելու համար անհրաժեշտություն կա ստանալու փաստաթուղթ, որի վրա գրված կլինի խաղաղություն եւ որով հնարավոր կլինի հասարակությանը փոխարցել ուղերձ առայն, որ իրենք են խաղաղություն բերող քաղաքական ուժը եւ ստանալ հնարավորություն վերարտադրության։ Այլ բան է, որ հիմնական այդ փաստաթղթում այն ինչ որ հիմա է երևում, չի արտացոլվելու Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների բոլոր կնճռոտ հարցերը, արդեն այս դա ակնհայտ է, բայց քանի որ Հայաստանի իշխանությունը շտապում է, փորձում է արագ հասնել ինչ որ փաստաթղթի ստորագրմանը։ Ասում են 16 կետով եկեք ստորագրում։ Ներողություն, հիմա Ադրբեջանը բնականաբար լավ հասկանում է, թե Հայաստանի իշխանությունը ինչ նպատակ է լուծում եւ նա փորձում է օգտագործել իրավիճակը առավելագույնած պահանջներ իջեցնելու եւ Հայաստանի ստորագրել տալու համար, հասկանալով, որ Հայաստանին պետք է խաղաղություն բառը կամ խաղաղություն ձևակերպումը, իրենալ պետք է, որպեսզի իր պահանջները առավելագույնս արտացոլված լինեն այդ փաստաթղթում։ Իդեպ, մեկ բան էլ ավելացնեմ, դուք խոսեցիք համանդրության փոփոխման պահանջի մասին, որը վերջին շրջանում առավել ակտիվ հնչում է։
բայց այլ հարցերում եւս կարծես թե կան խնդիրներ, առաջնահերթին դա օրինակ վերաբերում է ռեգիոնալ ապահովշրջապակմանը, որովհետեւ անկախ նրանից թե ինչ փաստաթուղթ կստորագրվի, եթե դրա հետ կապված համաձայնություն չկա, ապա դա հղի է անկանխատեսելի զարգացումներով, իսկ իշխանության հանրային քաղաքական դաշտն ետած մոտեցումը, որ դրանք կարող են արգավորվել այսպես կոչված պահնորդական կազմակերպությունների միջոցով, դրանով պարզապես փորձում են ջարդել երրորդ ուժի ներգրավվածությունը, որը միջազգային տրամաբանություն է հաղորդելու այդ կոմունիկացիային, բայց պահնորդական կազմակերպությունները դրանք չեն լինում այն հիմնական, որոնք կարևոր տեղերում տեղակայում ունենում, դրանք ունենում են մշտապես արտաքին ազդեցություն, եւ անկախ նրանից թե դրանց ասենք պահնորդական կազմակերպություն, ասեն մասնավոր ռազմական կազմակերպություն, թե այլ բան, եթե դրանք գտնվեն այլ երկրների կամ դերակատարների ազդեցության տակ, բնականաբար այն ստանալու է միջանցքային դրամաբանություն։ Բայց Հայաստանն ու Ադրբեջանը լիցենզավորելու են նրանց, այսինքն այդ թռչնակը, այսպես ասած, դնելու են, որ համաձայնենք սրանք լինեն։ Ենթադրաբար նաև ստուգելով եւ այլն։ Գիտեք, հարցեր կան, որոնք Հայաստան-Ադրբեջան տիրույթում են, բայց դրանք ունեն շատ ավելի բարձր ազդեցություն, եւ այս պայմաններում կողմերը կարող են հասնել մի այնպիսի կետի, երբ որ դա կոնսենսուսային լինի, բայց խնդիրը այն է, որ այստեղ ավելի շատ խնդիրը Հայաստանն է վերաբերում, հատկապես այն պալագայում, երբ որ այս կետի ներքո ոչ թե ավելի շատ քննարկվում է Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքով կոմունիկացիաների վերաբացումը, այլ ավելի շատ շեշտադրվում գնում է Սյունիքով կոմունիկացիա գնալու հանգամանքը, այլ այսինքն կոնկրետ Հայաստանի Հանրապետությանը վերաբերող, եւ դա ավելի շատ վերաբերում է Հայաստանին։ Մեր խնդիրներից մեկը հենց այն է, որ իշխանությունը հիմնական ջանքերը ձախողել է, եւ գործընթացը ցավոք այսօր քննարկվում է այսպես կոչված Զանգեզորյան միջանցքի համատեքստում։ Սա այն դեպքում, երբ որ ռեգիոնալ ապահովշրջապակումը երկար տարիներ տրամաբանորեն ենթադրել է ոչ միայն Հայաստանի տարածքով կոմունիկացիաների բացում կամ հնարավորություն Ադրբեջանի եւ Թուրքիայի միջեւ, այլ նաեւ Ադրբեջանի տարածքով Հայաստանի համար կոմունիկացիաների կամ ազատ տեղաշարժի ապահովում, առաջնահերթին այստեղ բեռների բանի մասին է խոսքը դեպի Ռուսաստան կամ միջին Ասիա։ Այսինքն Ադրբեջանը չբացվել Հայաստանի համար ճանապարհ այդ ռիսկը։ Ոնայն դեպս այս պահին որևէ քննարկում իմ համար տեսանելի չէ, որոնք ընդանում են եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի համար ջանքերով թեման տեղափոխվել է բացառապես Զանգեզուրյան միջանցքի տրամաբանության ներքո։ Սրանով ոչ միայն խեղաթուրվել է բուն նպատակը ռեգիոնալ ապահովշրջապակման, այլ սա մեծ խնդիր է ստեղծել այնը, առայն որ այստեղ զիջումները բացառապես նախատեսված են Հայաստանի համար, եւ ցանկացած տեսանկյունից խոցելություն ապահովում է Հայաստանի համար։ Պարոն Աբրամյան, ամեն դեպքում ինչ պետք է անել Հայաստանի կառավարությունը, որպեսզի Ադրբեջանը այս պահանջները չառաջադրեր եւ կնքեր պայմանագիր։ Եթե կարճ, ապա թողներ եւ գնար։ Իսկ եթե շատ ավելի երկար, ապա դրա հիմքում այն քաղաքականությունն է, որը դրված է եղել 2018-ի այս իշխանության մեկնարկի առաջինից օրերից, որը արտահայտվել է 44-օրյա պատերազմին, դրա հաջորդող ժամանակահատվածին եւ այլն։ Ինչի՞ է ժամանակագրական այս ծիրողությունները առաջ բերում, որովհետեւ մի կողմից Հայաստանը իր արտաքին քաղաքականության հարցում, ոչ միայն արտաքին, բայց այս պահին դա են քննարկում, ըստ էության տապալում ունեցավ, եւ այդ տապալումը բերեց մի իրավիճակի, երբ որ Հայաստանը որպես ռեգիոնում որոշակի դերակատարություն ունեցող երկրի հեղինակազրկվեց, սուբյեկտից վերածվեց պարզապես օբյեկտի, եւ այս պայմաններում Ադրբեջանը իր հարցերը լուծեց Թուրքիան, իր հարցերը լուծեց աշխարհակահաղական տարբեր դերակատարներ, Հայաստանի զոհեցին սեփական շահերի համար, եւ այս իրավիճակում Հայաստանը 24-ին հասել է մի իրավիճակում, երբ որ իր թիկունքում ունի 6 տարվա տապալումների մի շղթա, եւ դրանք յուրաքանչյուրը իրենց մասով, իրենց բաղադրիչով, իրենց ազդեցությունն են թողնում Հայաստանի այսօրվա տեղի եւ դերի վրա։ Այսինքն, եթե դուք լինեիք իշխանություն, կլիներ արդեն պայմանագիր։ Գիտեք, անկեղծ ասած, ես չէի ուզենա քննարկում բերենք այն տեսանկյունից, թե մենք կլինենք, թե մեկ այլ ուժ կլիներ, ինչի՞ համար ասում։ Դե 18-ին դուք եք հեռացել դրա համար։ Որովհետեւ տպավորություն կա, ես 18-ին չեմ հեռացել, ես 18 թվականին Արցախի Հանրապետություն պաշտոնը ես զբաղեցի։ Ձեր քաղաքական թիմը անձամբ չէ։ Երբ որ մենք խոսում ենք, գործընթացների մասին, այստեղ որևէ պայմաններում պատահական չէ, որ ես անուններ չէի հնչեցնում, որտեղ
այստեղ շատ դեպքերում, երբ որ մենք ուզում ենք շատ ավելի խորքային դիտարկում իրականացնել, ապա այստեղ մենք գործ ունենք ավելի շատ գործընթացների, մոտեցումների եւ գաղափարական առանցքի մասին։ Հիմա 2018-ին եկել է մի իշխանություն, որը հայտարարել է մի բան, իրականացրել լրիվ հակառակը, ու սկսած Արցախի արձով իր հրճեցած մոտեցումներից, որ հետագայում խոստովանվեց, որ տապալվել է կամ այդպես չեն մտածել, վերջացրած այն քաղաքականությունը, որը իրականացվեց Արտակին, անվտանգային քաղաքականությունում, եւ բնականաբար այդպիսի երկիրը դրանից այդ իրողություններից 4, 5 կամ 6 տարի հետո ունենալու է լրիվ այս իրավիճակ։ Եթե 2018-ին լիներ այդպիսի իշխանություն, չլիներ թեկուզ նախորդը, լիներ այնպիսի իշխանություն, որի մոտեցումները օբյեկտիվորեն արտահայտեն իրական իրողություններին, ապա բնականաբար մենք շատ ավելի մեծ շանս ունենք 18-ից 6 տարի հետո հայտնվելու այնպիսի կետում, որտեղ կորուստները շատ ավելի քիչ կլինեին, ռիսկերը կամ Հայաստանի խոցելությունը կլիներ նվազագույնը։ Ասացիք, գտնվեցին աշխարհակաղակական կենտրոններ, որոնք զոհեցին, զոհաբերեցին Հայաստանը հանուն իրենց շահերի, Ռուսաստանի մասն է խոսքը, թե ասենք Ամերիկայի։ Ես հասկանում, որ ձեր սիրած ամենահատվածն է գալիս, մենք վաղուց սեպտեմբեր ամիսն է չենք քննարկել Հայաստանի ՄԱԿՍ-ի միության անդամակցության որոշումը, որը ուղղակի Եթե ամսի 3-ին ես ձեզ հյուրընկալեի, ապա հիմա կքննարկեի։ Ես հասկանում եմ, որ երբ որ բռնյուժով Հայաստանը մցրի գետը, մասնագիտական առումով դուք ծախողվել եք, որովհետև մոռացել եք ինձ հրավիրել հյուր, որտեղ ամեն տարի ինձ հրավիրում եք, բայց ես իրադրությանը մոտենանք մեկ այլ տեսանկյունից։ Տեսեք, երբ որ երկիրը, դա լինի հարավային Կովկասում, լինի Միջին Ասիայում, Եվրոպայում կամ աշխարհի որևէ հատվածում, երբ որ այդ երկիրը իր շահերը առաջ չի մղում եւ դա ներկայացնում է որպես կենցաղային առևտրի առարկա, բնականաբար այդ տեսանկյունից եւ ռեգիոնալ ուժերը եւ աշխարհակաղակական դերակատարները այդ իրավիճակում փորձում են յուրաքանչյուրը լուծել սեփական հարցերը։ Հիմա գիտեք, այստեղ խնդիրը այն չէ, թե ավելի շատ Ռուսաստանը Միացյալ Նահանգները, թե պայմանական Եվրոպան է, որ այստեղ փորձել է Հայաստանի հաշվին իր խնդիրները լուծել։ Մեկի խնդիրն է Ռուսաստանին այս ռեգիոնից դուրս բերելը, մեկի խնդիրն է օգտագործել իրավիճակը Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերությունը այնպես կառուցել, որպեսզի մեկուսացման պայմաններում իր խնդիրները լուծի եւ այլն, բայց այստեղ առանցքային խնդիրը այն է, որ Հայաստանն է ստեղծել մի իրավիճակ, որի պայմաններում իր շահերը որևէ մեկը հաշվի չի առնում եւ յուրաքանչյուրը Հայաստանի տարածքը կամ Հայաստանի տեղը օգտագործում են բացառապես իրենց խնդիրները լուծելու համար։ Բայց չարթահացան ձեր սպասելիքը, որ Ռուսաստանը Արցախը չի լքի, չի հայաթափվի, կնախընտրի, որ հայկական մնա, Ադրբեջան չի հարցակվի ռուսական պաշտպանության տակ գտնվող Արցախի վրա, չէ՞ պարոն Աբրամյան։ Օրինակ ես ձեր հարցադրումը կոռեկտ չեմ համարում այս տեսանկյունից, որտեղ տպավորություն կա, որ մենք միջև այդ թեմայով խոսել ենք, ես միտքի արտահայտել եմ ու դուք ցիտում եք, իրական դուք ինձ չեք ցիտում։ Հավաքական առումով, այսինքն ի սկզբանե հույս չի։ Հավաքական առումով ցիտում եք բոլոր այն տեսակետները, որի հիմքում այն է, որ Ռուսաստանի մուտքը խաղապահուժերի միջոցով Արցախում երաշխավորում էր ամբողջական անվտանգություն։ Այստեղ կա երկու խնդիր։ Առաջին հերթին այն ինչ որ ամրագրված էր նույն նոյեմբերի 9-ի փաստաթղթում, իհարկե հասարակության մի մեծ հատվածի մոտ հույս էր ստեղծել, որ ռուսական կողմի արկայությունը, իդեպ դա ասեմ, որ ավել ընկծված արտահայտված էր Արցախում, որ ռուսական զորքերի ներկայացման պայմաններում Ադրբեջանը որևէ ագրեսիա չի գնա։ Ինչեր է այս մոտեցումը շատ ավելի վելուտական կամ խորքային դիտարկումների տակ դրա, որովհետև կար մոտեցում, որ այնտեղ որտեղ մտնում են ռուսական զորքերը, այնտեղից դուրս չեն գալիս, ա մեկ, եւ երկրորդը տպավորություն կար, որ Ռուսաստանը այդ քայլով Արցախ զորքերի մուտքով շատ ավելի մեծ ներկայություն ապահովելով Հարավային Կովկասում կարծես փակում էր դուրը եւ արևմուտքի եւ նաեւ այս դեպքում Թուրքիայի համար։ Եվ իհարկե կար նաև տրամաբանական մոտեցումը, որովհետև Ռուսաստանի խաղապահ զորքերի արկայության պայմաններում Արցախի նկատմամբ ագրեսիան բնականաբար վարկաբեկող էր նաև Ռուսաստանի նման դերակատարի համար։ Սա մեկ։ Երկրորդը, որը կար, ինչից նա չխորշեց իրականում։ Դե կան, մենք չպետք է բացատրենք Ռուսաստանի համար որն է իրեն շահերը, իրենց համար եղել են այդ պայն այլ առաջնահերթություններ, բայց այստեղ կա շատ մեծ բայց, նաև այս տեսանկյունից։ Գիտեք, Հայաստանի գործոնը, այս դեպքում Հայաստանի իշխանության գործոնը,
Երբ որ կան երկու պետություններ, որոնք պայքարում են կոնկրետ խնդիրների մասով, այս դեպքում պայմանական Հայաստանը եւ Ադրբեջանը, ապա Ռուսաստանի կամ Միացյալ Նահանգների Ֆրանսիայի համար այստեղ դերակատարություն ունենալը եւ մեզ համար մեր տեսանկյունից հայանպաստ գործունեություն վարելը կամ հայտարարություն անելը մեկ այլ բնույթ ունի, բայց երբ որ կողմերից մեկը Հայաստանը իրեն վերաբերող հարցում իր կենսական շահերը ապահովող մասով հետքայլ է անում եւ ըստ էության զիջողականություն են դրսեւորում, ապա դա բնականաբար խնդիրներ է ստեղծում նաեւ միջազգային տարբեր դերակատարների համար։ Գնայք սեպտեմբեր 19-ին Հայաստան պետք է պատերազմի մեջ մտներ, ես հիշում եմ որոշ ընդդիմադիր պատգամավորներ ասում են այո։ Ես հույսով եմ դուք որպես իմ խոսքի բանը եզրափակում չեք ասում կամ որպես եզրահանգում չեք քննարկելու, այո, կարծիքը իմանալու, որովհետև կամ տեսակետներ, որ մենք լքեցինք արցախցիներին։ Ես կարծում եմ, որ արցախցիների հարցը, արցախցիների պաշտպանության հարցը պետք է լուծվեր միջև շրջապակումը, որովհետև 44-օրյա պատերազմից 44-օրյա պատերազմից հետո գիտեք, երբ որ դուք ասում եք ահագին զենք կա, դա ոչ մասնագիտական գնահատական է։ Ո՞նց պետք է լուծվեր այդ հարցը։ Գիտեք, այլ բանը, երբ որ շրջափակման բանակը պետք է մտնի, գիտեք, երբ որ մի երկիրը շրջափակման պայմաններում չունի մատակարարում, սկսած սննդից, կենցաղից, վերջացած նաև սպառազինության, ապա այդ զենքերը, որոնք եղել են կամ դուք եք բնութագրում, դրանք չեն կարող էական դեր խաղալ, դրանք կարող էին պատերազմը մի քան օր երկարաձգել, բայց կարող էին խնդիր չկատարել։ Ես ձեզ մեկ օրինակ բերեմ, շատ հատկանշական։ Տեսեք, Իսրայելը վերջին շրջանում անընդհատ պատերազմների մեջ է, Գազայի հատվածում, Պաղեստինում, ներկայումս Լիբանանում։ Տեսնում եք, չէ՞, այն երկիրը, որը ինքը մեծականակ սպառազինություն արտադրող երկիր է, անընդհատ Միացյալ Նահանգներից կամ այլ կամ եվրոպական երկրներից անընդհատ մատակարարներ է ստանում։ Հիմա Իսրայելի նման պետության մասին է խոսքը, որը գնացել է նպատակողված պատերազմի, որը ունեցել է պլանավորում, ըստ այդ ամբարում եւ այլն եւ այլն։ Հիմա Արցախի պարագայում, երբ որ այդ փորքը Արցախ է 9-10 ամիս գտնվել է բլոկադայի մեջ, մարդիկ բարեզբուն իմաստով սոված, կիսասոված վիճակում են եղել, մատակարարում ասած ամբողջությամբ բացակայել է, բնականաբար այս պայմաններում ենթադրել, որ կարող է լինել Արցախի կոմիտեի դիմադրության երկարաժամկետ փուլ կամ հանգրվան, բնականաբար դա չէր կարող։ Երկը ճիշտ է, Հայաստանի իշխանությունը ասում է, մենք ձեզ համար բանակցելու հնարավորություն ենք ստեղծել։ Հայաստանի իշխանությունը բանակցելու որևէ հնարավորություն չի ստեղծել։ Գիտեք, Սոֆիայի բանակցությունը ինչ էր տալու, կամ ինչ էր ընդհանրում Սոֆիայի բանակցությունները։ Դե կարող է գոնե սցենարը չլիներ։ Ո՞վ ասում։ Այսինքն Ադրբեջանը սպասում էր, որ Սոֆիայում այդ հանդիպումը կազմակերպի։ Տեսականորեն եմ ասում, գիտեք, տեսականորեն դու կարող ես ասել, բայց այն իրողությունը, որոնք արկա էին, կամ այդ բլոկադան, որը միջև այդ 9 ամիս արկա, այդ 9 ամսվա բլոկադան ստեղծված չէ, չէ՞ նրա համար, որ օրինակ Սոֆիայում հանդիպում լիներ կամ չլիներ։ Ադրբեջանը խնդիր ուներ հյուծելու Արցախը, որպես իր համար կարևոր պայի գնա ռազմական գործողությունների միջոցով խնդրի վերջնական կարգավորման։ Կամ ինչպես դուք նշեցիք, հույս ունեմ, որ Ադրբեջանը Ռուսաստանի պաշտպանության տակ գտնվող Արցախի վրա չի հարցակվի եւ հենց այդպես էլ վերաբերվում է, որ Սոֆիայում արդյունք մեկ է չի լինելու, Ռուսաստանը այստեղ է չի հարցակվի, ստատուս քվոն շարունակենք։ Տեսեք, Հայաստանի իշխանության կոմից հայտարարությունը, որոնք հատկապես Պրագայում եւ Պրագայից հետո էին հնչում, ինչ եմ ասում, հատկապես Պրագայից հետո, որովհետեւ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որոնք 21 թվականի ապրիլին էին խորհրդանում հնչում, ըստ էության ցույց էին տալիս այն process-ը, որը տեղի ունելու 2-3 տարի հետո։ Այլ բաներ, որ այդ ժամանակ որոշակի կոդավորված էր իշխանության տեսակետները հնչում, շատ ավելի բաց խոսում էին մի քանի պատգամավորներ իշխանական թևի, եւ դա այնքան էլ բավարար չէր հասարակության մեծ հատվածի համար, ըստ էությամբ փոխանցելու այն հիմնական ուղերձները, որը իշխանությունն էր տանում, դրանք շատ ժամանակ ուղված էին ոչ թե հասարակությանը, այլ ավելի շատ դեպի արտաքին լսարանին։ Հիմա այն իշխանությունը, որը 21 թվականից հետո ըստ էության նախապատրաստում էր Արցախի հանձնումը, այնտեղ խնդիրները միայն տեխնիկական էին, սոհերի, թե ոնց կլինի, ինչ իրավիճակում կլինի, ոչ ադրբեջանական է։ Եթե դուք ասում եք Հայաստանը պետք էր այդ պահին օգներ կամ չօգներ, գիտեք,
Դուք մեղադրում եք Փաշինյանին պատերազմի մեջ չմտնելու մեջ։ Ես Փաշինյանը ամբողջ գործունեությունը իմ համար կոնկրետ այդ դրվագը մեղադրում եք թե չէ, պարոն Աբրահամյան։ Ախր չեք թողում է խոսեմ։ Ես արդեն 3, չէ, կարևոր, բոլորն են կարևոր հարցեր ունեն։ Մենք արդեն 3-4 հարց է դուք տալիս եք ու չեք թողում ես խոսեմ։ Մենք խոսում ենք իշխանից մի բան, դուք քեսից կանգնեցնում եք այլ հարց եք տալիս եւ մեր զրույցն ու քննարկումը պարզապես չի ստացվում։ Կան բաներ, կան հայտարարություններ նվազագույնը, որոնք այդ օրերին պետք է չարվեր։ Առաջինը, եթե նույնիսկ իշխանությունը համարում էր, որ ինքը այլ տարբերակ չունի Արցախի պաշտպանությունը ապահովելու, եթե իշխանությունը մտածում էր, որ ինքը չունի այլ տարբերակ, քան Հայաստանի Հանրապետության տարբեր տարածքներ զիջելու, դա կներ պատերազմի ձևով, դա կներ լուր համաձայնությամբ, հանցավոր թե մեկ այլ ձևով, ապա այդ ձևի իշխանությունը ոչ թե պետք է ասի, ես այլ տարբերակ չուներ այդպես վարվեցի, ապա այդ իշխանությունը ուներ այլ տարբերակ, պարզապես հեռանալու։ Այդ հեռացումը ի ձևով կաներ, բնականաբար լավագույն ճանապարհը դա անցնում, այդ հեռացումը իշխանապողությունը ապահովելու տարբերակներ։ Դե մարդիկ ձեր հետևից չեկան, ընդդիմության հետևից չեկան, միգուցե չհավատալով, որ դուք ավելի լավ բանակցային դիրքեր եք ապահովելու, քան Փաշինյանը։ Այնպես չէ, որ իշխանությունը ուզում էր իշխանությունը հանձներ, սկսեց նայել սոցիոլոգիական հարցումների եւ սկսեց դրա հիման վրա մարդկանց հետ չաջակցեց ձեր գաղափարները։ Խնդիրը այլ բան էր, նախ մարդկանց այդ ժամանակ խափեցին համատարած, այն այսօր սեպտեմբերի 27-ն է, պատերազմի մեկնարկի 4 տարին է։ Եվ նաև այս համատեքստում մի շատ կարևոր միտք կա, որը վերջերս հնչեցվեց իշխանության առաջնորդի կողմից ու կարծում եմ դա երևի մեծ քննարկումների առարկա չդարձա, բայց ամբողջ հանցավոր գործունեությունը իշխանության կարծում դրա մեջ ամփոփած էր։ Այն, որ Փաշինյանը հայտարարում էր, որ ինք մեղավորությունը նրանում էր, որ ինքը դեռ 2018-ին հասարակությանը չէր ասել Արցախի հետ կապած իրական դիրքորոշումների մասին, առայն որ Արցախը մշտապես էլ համարել են հանձնվող տարածք, գիտեք, սա ամբողջությամբ իր մեջ կրում է ոչ միայն 44-օրյա պատերազմի ողջ տրամաբանությունը, այլ այն քայլերը հետագային, որը 23 թվականին բերեցին Արցախի ամբողջական հանձնման, թե ինչ ժառանգություն են ինձ տվել։ Գիտեք, հիմա իշխող մարդը որ գնում է մարդ հասպանում, հետո կանչում են քնիչները, ցուցմունքները վերցնում, ասում են ինչի՞ այդ մարդը սպանեցիք, այդ մարդը սկսում է պատմել, ասում է գիտեք, իրան սպանեցի, որտեղ ինձ ինքը ինձ անդադար դավադիտեր արել, ինքը իմ նկատմամբ երբեք լավ վերաբերում չունի, այսինքն այն մարդը, որ հանցանքը գործել է, գալու է բնականաբար փորձելու է արդարանալ, այն ինչ որ անում է Հայաստանի իշխանությունը, դա բացառապես արդարացում է, որը որևէ ձևով իր հանցագործությունը չի մեղմում եւ բնականաբար իրավական գնահատականի կամ իրավական դաշտում հետագայում, երբ որ գործընթացներ ծավալվեն, դա նրանց որևէ ձևով չի ազատելու պատասխանատվություն։ Պարոն Աբրամյան, ամեն դեպքում 20 տարի հանրապետական կուսակցություն եղել է իշխանության երկու նախագահների կառավարման օրոք եւ Փաշինյանը մինչեւ պատերազմը 2 տարի է կառավարել Հայաստանը, կարծում եք նա կարող էր փոխել այդ ռազմաքաղաքական դիսբալանսը, որ ձևավորվել է ձեր օրոք, Ադրբեջանի ռազմական բյուջեն Հայաստանի պետական բյուջեի չափեր արդեն, այսինքն դուք տարբերությունը տեսեք, մի տեսակ միակողմանի չի միայն նրան մեղադրել, էլի մեղադրենք, բոլոր մեղքերը գցենք, բայց դուք էլ եք, չէ, իշխել 20 տարի շարունակ ձեր օրոք է։ Ես մի հատ շատ կարևոր բան ասացի, բայց դուք այդ ամենը դրեցիք մի կողմ, ու մոտապես ձեր հարցադրման մեջ ներկայացրեցիք այն արդարացումները, որ իշխանությունն է վերում։ Ես կրկնում եմ հատուկ շատ ավելի բաց տեքստով։ Այն իշխանությունը, որը 18 թվական իշխանության գալով համարել է, որ Արցախը իրականում պետք է հանձնել, ինչպես կենցաղային լեզվով են ասում, հանձնել, որպեսզի լավ ապրեն, այդ իշխանությունը 20 թվին չէր կարա պատրաստ հաղթել, որտեղ այն երկիրը, որը Արցախը համարել է Ադրբեջան, նա չէր գնալու եւ այդ պատերազմում որևէ լուրջ ջանք չէր գործադրելու։ Ինչ ապացույցներ կներկայացնեք, որ Փաշինյանը մինչև պատերազմը հենց այդպես է համարել։ Ես ձեզ ներկայացեցի քիչ առաջ այն հայտարարությունը, որ Նիկոլ Փաշինյանի մասին էր, ասում էր, ես պետք է դաժան ճշմարտությունը ասեի, որ բանակցությունները եկել հասել են այստեղ։ Ներողություն, դուք խեղաթուրում եք այն իրողությունները, որը իրականում արդեն։ Չէ, ես հիշում եմ Փաշինյանը։ Դուք լավ չեք հիշում։ Այդ ժառանգության մասով իշխանությունը 2018 թվականից խոսում է, բայց Նիկոլ Փաշինյանը վերջին շրջանում ըստեյության հասարակության այդ կիսակոդավորված խոսում է այն մասին, որ իր մեղավորությունն անում է, որ ինքը 2018-ին չի ասել, որ ճիշտ է իր կարծիքով Արցախի հանձնումը։
Սրա տրամաբանությունը, տրամաբանական կապը նաև նրանում է, որովհետև այն իշխանական դեմքերը, սկսած Փաշինյանից, ես իջեցրած իր վերնախավի տարբեր ներկայացուցիչներ, ովքեր միջև 44 օրյա պատերազմը սկսած Աղդամից իրենց հայրենիքն էին համարում, 2020 թվականի 44 օրյա պատերազմից հետո ձեր համար իշխոր տարօրինակ չէ, ուսեցին նույն Աղդամը եւ առասարակ Արցախի Հանրապետության ամբողջության մեջ համարել ադրբեջանական։ Այսինքն չի կարող, չէ՞, մարդու մեջ վայրևորումներ լինել այն պարագայում, երբ որ նույն իշխանությունը իր կառավարության ծրագրում, իր նախընտրական բոլոր ծրագրերում անգուրագրում էր Արցախի ինքնորոշման իրավունք, այլ ոչ թե Արցախի հանձնումը կամ այն մոտեցումը, որոնք հետագայում արտահայտվում էին Հայաստան-Ադրբեջան բանակցությունում։ Հիմա այն պետությունը, իհարկե 44-օրյա պատերազմը ես կարող եմ գալ նաև բոլոր այն ասպեկտներից, որը չի իրականացվել, սկսված Ադրբեջանի ակնհայտ պատերազմի նախապատրաստման պայմաններում Հայաստանի իշխանությունների հանցավոր անգործության թեմաներից, վերջացած կառավարման, կարգապահական, զորահավաքի հետ կապված բազմաթիվ այն խնդիրները, որոնք կառավարության գործառույթների անմիջական գործառույթների շրջանակներում են կամ դրանք չիրականացվեցին կամ կիսատպարատ իրականացվեցին կամ չհասցրեցին կամ անարդյունավետ իրականացվեցին։ Գիտեք, բաներ կա, որ ձեր մասնագիտական շրջանակներում չի տեղավորվում։ Բայց իրոք չեն հասցրել, փոխել դուք ինչու եք։ Ինչ է փոխեն։ Ասում եմ, չհասցրեցին 2 տարում ձեր ժամանակակորսված բանը վերականգնել, պարոն Աբրահամյան։ Ես գիտեք, ես մենք ոնց որ տարբեր բաների մասն ենք խոսում, ոնց որ ես խոսում եմ Եվրոպայի մասին, դուք խոսում եք Աֆրիկայի մասին։ Ես գիտեմ, ես ինչ եմ ասում, այն որ դուք ուշադիր լսեք, համ դուք համ էլ լսանը կլսի, թե ինչ իրական տեղնացել, համ էլ շատ լավ կլինի, որ դուք էլ հասկանաք, թե իրական իրողությունը որն է եղել։ Երկրորդը, երբ որ հյուր եք հրավիրում, խնդրում եմ բարի եղեք եւ հյուրին միջևերս լսեք։ Երբ որ մենք խոսում ենք այն մասին, որ ժամանակին պետությունը խաղից պատերազմականի անցում չի իրականացում, դա մի ամբողջ համակարգ է, որը պետք է աշխատի։ Դա կապ չունի, թե ինչ է եղել այսօր, վաղը կամ 3 օր առաջ։ Այդ պլանները, որոնք կազմում են, դրանք կազմում են միջև դա, դրանք էլ նույն պատրաստի պլաններ, որոնք պարզապես ծրարները բացվում են եւ իրավիճակին, իրադրությանը համահունչ սկսում է պետական համակարգը աշխատել։ Այստեղ մենակ զինված ուժերի մասին չի, պետական ողջ ապարատի, որը ռազմական ռեսի տեղափոխման ժամանակ լրիվայլ տրամաբանության մեջ է աշխատում։ Այս ժամանակ թե ինչ է եղել բանակցային ժառանգությունը, թե ինչ է եղել այս 5 տարի առաջ, այստեղ որևէ բան չի փոխում։ Երկրորդը, երբ որ մենք փոխում ենք, հեսա ասեմ, երբ որ մենք խոսում ենք ռեսուրսների մասին, երբ որ մենք խոսում ենք զորահավաքի մասին, երբ որ մենք խոսում ենք զորահավաքը զենքի մասին, ոչ ճիշտ դա իրականացնելու մասին, ապա դա իրողությունը չի փոխում, թե դրանից առաջ ինչ է եղել 5 տարի առաջ եւ հետո, որովհետեւ կան սխեմաներ, որով դու պետք է զորահավաքը իրականացնես, դրա հավաք անես, հավաքներ անես, բայց քանի որ դու դա չես անում, սկսում ես խնդիրը տեղափոխել ջոկատային տրամաբանության մեջ, բնականաբար տրամաբանությունը եւ նախապես պլանավորումը ռազմական առումով ամբողջությամբ փոխվում է։ Երբ որ դու կարգապահությունը ապահովելու փոխարեն կարգապահություն ապահովող ստորաբաժանումային որպես առաջնագծում կրվող բաներ, ստորաբաժանումներ ուղարկում ես ֆրոնտ, բնականաբար կարգապահությունը քո որևէ պարագայում չի աշխատելու։ Ես այսպես կարող եմ շատ երկար շարք դասավորեմ, բայց իհարկե ես կրկին վերադառնում եմ այն կետին, որ գաղափարական առումով առաջին հերթին Հայաստանը պարտվել, որովհետև այն մարդիկ, ովքեր եկել են իշխանության, իրանք իրականում համարել են, որ Արցախի հանձնումը կարող է Հայաստանը դարձնել առավել անվտանգ, որովհետև դրանով եւ կոնֆլիկտներ են վերանում կամ նվազում եւ հնարավորություն դառնում Հայաստանի համար զարգանալու կամ անվտանգություն ապահովելու։ Բայց իհարկե ժամանակը ցույց տվեց, բայց ցավով եմ ես դրա մասին ասում, մասնապես 21-24 ժամանակահատվածը, որ Ադրբեջանի կռիվը, Ադրբեջանի պայքարը, այդ թվում նաեւ Թուրքիա չի եղել բացառապես Արցախի համար, խնդիր եղել է ռեգիոնում հայկական ներկայությունը եւ բնականաբար Արցախի հարցը իր ձևով լուծելուց հետո Ադրբեջանը անցել է այն բոլոր շանտաժային ագրեսիայի գործիքակազմին, որ այս վերջին տարիներին արտահայտում է Հայաստանի ուղղությամբ։ Շնորհակալ եմ ձրույցի համար։ Շնորհակալություն։ Factor TV-ում հյուրընկալել էինք Տիգրան Աբրամյանին։Երբ ելինքերու հետ ա կրվել։ Դասի էլ չի գալիս։
դասերդ կանես, մինչև գամ։ Կյանքի դժվարին իրավիճակներում երբեմն կայացնում ենք որոշումներ, որոնք կարճաժամկետ շեղում են մեզ խնդիրներից, սակայն հանգեցնում են ավելի բարդ հետևանքների։ Տեռասները հաճախ թմրամիջոցներ են օգտագործում բավարար հոգացություն և ուշադրություն չստանալու պատճառով։ Թմրամիջոցների օգտագործումը հնարավոր է կանխել հետևանքների մասին իրազեկման, ինչպես նաև ընտանիքի և ընկերների աջակցության շնորհիվ։